Martka, uriši hace čiutum, mi aini ren tchac neutum. Ait pisi martkan samar, mi hetakr kirban patme mi manang. Aha, te inchpes en patajvum. Tatnu papa torniki het, hacen vertsnum handengenum. Handum sovats kentaniner, utelik niren tsovenanum. Tatnu papnen zarmanum. Irink mi kerp kadimanan, tora pokre vons dimana. Դաշտում գյուղացիներ են լինում, իրենց հողն էին մշակում, տատը, որը ոչ մեկի հացը չէր ուտում, մոտենում և հաց է խնդրում, այդ մարդիկ տատին լավ ճանաչում, զարմանքով են նրան նայում, չեն հասկանում, ինչու է հաց խնդրում, եթե ոչ մեկի հացը չի ուտում, լռում են, ձայն չեն հանում, տատը նորից է խնդրում, պատմում է, որ իրենց հացը Անասունն է գողտու կերել, առանց հացի են մնացել, մի կտոր հաց փոքրին տվեք, հանկարծ սովիտ չթուլանա։ Այսպես է մարդ գլխի ընկնում, եթե մարդը նեղն է ընկնում, ամեն ինչի է ընդունակ, խնդրեք և դուք էլ կստանաք, ձեր սիրտը միշտ մաքուր պահեք, ուրիշի հացից մի զզվեք, առողջ ու երջանիկ եղեք։ Հիմա մի այլ դեպք էլ պատմեմ, մարդը հացը դաշտ է տանում, ագռավն էլ ծառին նստած, ձվերին է տակ-տակ պահում, ժամանակը հասունանա, ճտերը մեջից դուրս կգան։ Գյուղացու հացն է տեսնում, կտուցն առնում մի կուշտ ուտում, գյուղացին էլ խիստ բարկանում, բնից ձվերն է վերցնում, խաշում իրենց տեղն է դնում, մեր ագռավն էլ անտեղյակ, Նստում հա սպասում, թե ճտերը երբ են ծնվում, կարկռում է հակարկռում, բայց ճտերի ձայն չի ելնում, գյուղացին էլ ուրախանում, այսպես է ագռավին ասում, դե հիմա այդպես կարկռա, իմ խաց ուտող երբեք բալա չի ունենա, մարդիկ այդպես մի վարվեք, ագռավն էլ է աշխարհ եկել, հոնասոված չէր մնալու, Մի կտորն էլ իրեն տվեք, իր ճտերին մի վերացրեք, նա էլ իրեն գործը ունի, սանիտար են նրան ասում, որտեղ մի հատ լեշ է տեսնում, մաքրում է նա շրջապատից, շրջապատը մաքուր մնա, մարդն էլ իրեն հանգիստ զգա, ագռավին մի մեղադրեք, ինքներդ ձեր մեղքը քավեք, որ ագռավի օրը չընկնեք, ուրեմն հացն այնպես պահեք, Ոչ մեկին հարամ միասեք, առողջ ու երջանիկ եղեք, ագռավն էլ միշտ իմանա, սրա նրա հացը ուտի, այդպես անպտուղ կմեռնի։